Պետական Կանխամուտների Կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից օրերս բացահայտվել է տնտեսական անվտանգության դեմ ուղղված ցանցագործության հերթական դեպքը։ Օպերատիվ տվյալներ են ստացվել, որ հարկման հիմք հանդիսացող փաստաթղերում կեղծ տվյալներ ներառելու միջոցով Բեռնատար ավտոմեքենայով կազմակերպվում է Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունից Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծել մեծ քանակությամբ ավտոմեքենայի շարժիչային յուղ։ รัฐฟาสตอวิอัลเนน իրացնելու նպատակով պետական եկամուտների կոմիտեի քննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշտակիցների կողմից մշակվել եւ ձեռնարկվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնց ընթացքում ԱՊ-ի կողմից վարվող Daf Magnusի բեռնատար ավտոմեքենան մուտք է գործել պետական եկամուտների կոմիտեի արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետի բաժնի տարածք, որտեղ համապատասխան ձևակերպումներ ստանալու նպատակով վարորդի կողմից ներկայացվել է գեղց հաշիվ ապրանքագիր։ Ըստ կերտ ապրանքագրի Ռուսաստանի դաշնությունում գնված եւ Հայաստանի Հանրապետություն տեղափոխվող ապրանքը իբրևտե հանդիսանում է արևածաղկի հիդրոֆուս։ Օպերատիվ աշխատակիցները հետազոտման ըն ընտրել ավտոմեքենա, եւ դրանում առկա բերը։ Արդյունքում հայտնաբերվել են ծորենի տեսի պարկերի տակ թաքցված ավելի քան 6000 լիտր քաշով Սինտեկ, Գազպրոմնեֆտ, Ռոսնեֆտ, Ռոլֆ տեսակի շարժիչային ռո յուղեր։ Արևելովի ցանցակորցության դեպքի արթիվ, բեկհետակնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունում հարու Հայաստանի հարավպետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով Դավ Մագրիշի ավտոմեքենան յենթարկվել է խուզարկության, բեռնատարն ու ապրանքներն արգրավված են։ Կատարվում է հետաքնություն միջոցներ են ձեռնարկվում հնցavor շղթայում ներգրավված անձանց շրջանակը, ինչպես նաև պետությանը պատճառված վնասի վերջնական չափաստակեցնելու ուղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տնակատվության և հասարականության հետ կապերի բաժինը